հաղթանակի հոսենքը պայքարից շարժում ինչ հնարավորություններ եք դուք տեսնում եւ երեկվալից արդեն վարչապետի հրաժարականի պահանջ փաստացի ներկայացրեց որքանով է իրավեսական համարում նաեւ ամուսնալության գործընթացը որը կարող է կյանքի կոչվել քանի որ աշխատել է քորթարանում որպես պարտավոր եւ նա գիտեք նաեւ քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորներ իրավեսական է որ իրենք կարող են իսկապես պահանջել Փաշինյանի հրաժարականը Ես անկեղծորեն պատասխանեմ, կդժվարանամ ասել, այսպես շատ ավելի կիրառական բովանդակալից պատասխան, ինչով պայմանավորված, որովհետև իսկապես մի փոքր քաղաքական զարգերակը այդքան էլ լավ չեմ։ Որպես քաղաքացի, որպես անձ, բնականաբար, ինչպես շատ շատերի մոտ, պրոտեստի արտահայտումը համարում եմ պարտադիր, չեմ կարող դա չանել, եւ այնպես ինչպես հազարավոր մարդիկ, այդպես էլ ես ներկայ եմ գտնվում։ Բայց ասել թե ինչքանով է հավանական, ինչքանով ոչ, ձերծ կմնամ այդ գնահատականը տալուց, բայց մի բան ակնհայտ է։ Սահմանադրությամբ նման ինստիտուտ, որ նախատեսվել է, անվստահություն այդ։ Բնական է, որ մի օր էլ հնարավոր է այն գործի, ասել, որ այն հնարավոր չէ, կներեք ոչ։ Հակառակ դեպքում նման ինստիտուտ առասարակ չէր նախատեսվի։ Ասում են, որ հասարակության ճնշումների ներքո ի վերջո հնարավոր է դրան հասնել։ Ես գիտեմ հետևյալը, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ 2018 թվականին ըստ էության քաղաքական պրոցեսները հանգեցրել էին նրան, որ հանրային ճնշման արդյունքում քաղաքական փոփոխություններ տեղի ունեցան։ Հետևաբար ասել, որ դա անհնար է, իհարկե ոչ։ Բայց պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդը արտահայտում էին պրոտեստը, դա պետք է իհարկե հաշվի առնվի։ Բայց թե ինչպիսի հանգուցալուծումը կլինի, այս փուլում պետք չի կանխատեսել, բայց մի բանը հստակ է, չի կարելի հիացափել, չի կարելի հուսահատվել, պետք է լծված լինել հավատով։ Շատերը այստեղ քաղաքացիներից ցանկություն են հայտնում, որ այդ սրբազանը ներկայացվի որպես ղեկավար։ Հնարավոր է դա օրենսդրական փոփոխությունների դեպքում։ Եկեք շատ կարճ պատասխանեմ, հետագայում եթե անհրաժեշտություն լինի, ավելի մանրամասն ասեմ, միանշանակ հնարավոր համարում եմ օրենսդրական, սահմանադրական տեսանկյունից նման հնարավորություն իսկապես տեսնում եմ։ Բայց սահմանադրական փոփոխությունները արդյոք երկարատև գործընթաց չեն, այսինքն այս փուլում հնարավոր է դա իրականացնել։ Ես փոփոխության անհրաժեշտություն չեմ տեսնում, դուք ինձ հարցրեցիք արդյոք նման գործընթաց հնարավոր է, այն օրենսդրության եւ սահմանադրական կարգավորումների պայմաններում, որոնք այսօր կան, պատասխանում եմ, այո, տեսնում եմ։ Իսկ սահմանադրությունը թույլ տալիս է դա։ Ես նման հնարավորություն տեսնում եմ, կարող եմ այսպես ասել, դրա ավելի մանրակրկիտ, ավելի բացված պատասխան եկեք մեկ այլ առիթով կտամ, բայց կարճ պատասխանս դա է։ Կարծում եմ մի փոքր վերլուծություն անելու դեպքում ցանկացածն է դա կարձանագրի, բայց ես ինքս սիրով հետագայում ավելի կմանրամասնեմ, եթե դրա անհրաժեշտությունը դուք կտեսնեք։ Մենք հայերով ենք։ Դուք կարծում եք, որ սրբազանը պետք է լինի առաջնորդ, ինչ կարծիք ունեք այս առումով։ Ես կարող եմ հետևյալը ասել, Բագրատ սրբազանին ճանաչում եմ տևական ժամանակ, իսկապես չափազանց լուսավոր, չափազանց տաղանդավոր, չափազանց դրական անձնավորություն, չափազանց հայրենասեր անձնավորություն։ Կարծում եմ մեզանից բարև ձեզ, մեզանից շատ շատերը 2020 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին Շուշիում իր աղոթքը Տեր Ողորմյան որ ներկայացնում է, իսկապես շաքաղվում եմ, ես ինքս լսել եմ, եւ ես վստահ եմ շատ շատերը այդպես ոգով տեսակով բացառիկ անձնավորություն է։ Մենք այդպիսի սրբազաններ ունենալով իսկապես որպես հասարակություն, դա մեր հարստությունից է, այն որ նման անձինք մեր հավատքը, մեր կրոնը տարածում են, ապահովում են, իսկ այս իրավիճակում նաև հանրային համախմբում հաշտություն են փորձում փոխանցել, չափազանց կարևոր է։ Սենց դա բավարար է երկիրը ղեկավարելու համար, ասում են այսքան բարդագույն ժամանակ
տարածաշրջանում միգուցե հոգեվորականը չկարողան գլուխ հանել, այսպես ասած։ Գիտեք, եթե որոշակի չափորոշիչներով փորձենք նայել, լավ, որոնք են դրանք, անձի կենսագրական տվյալները, գիտելիքները, թե որոնք են, ես կարծում եմ, եթե առնվազն նայում են կենսագրական տվյալներով, չափազանց տպավորիչ, ազդեցիկ կենսագրություն ունի Բագրատ Սրբազան։ Եվ բայց ամենակարևորը, որ ուզում եմ նշել, երեկվա հանրահավաքը ցույց տվեց, որ վերջինս կարողանում է իսկապես մարդկանց համախմբել, իսկապես կարողանում է և փոխանցել հաշտության խորհուրդը։ Իսկապես ես այդ մտքի հետ, այդ գաղափարի հետ ամբողջությամբ համաձայն եմ, ամբողջությամբ։ Հաշտության խորհուրդը մեր հասարակության անհրաժեշտ է, երկու ձեռով դա ողջունում եմ, որ բոլորս, այսինքն համանդրությունը թույլ է տալիս, ես ճիշտ հասկացա, որ կարող է եւ հոգեվորականը լինել երկրի ղեկավար։ Ես դա հնարավոր համարում եմ։ Ըստ անհրաժեշտության հետագայում, եթե դուք կցանկանաք, ես ավելի մանրամասն կպատասխանեմ, կարծում եմ կարող ենք հիմա լսել Սրբազանի խոսքը։ Շնորհակալություն։